Հայաստան արդեն նվազ պարտքի բերուն է ցող երկիր չէ։ Մեկ տարում կառավարությունն այնքան է ավելացրել պետական պարտքը, որ երկիրը հայտնվել է միջին պարտքի բերուն է ցողների ցուցակում։ Ֆիսկալ կանոններով սահմանված շեմը պարտքն հարաբերակցության 60%-ն էր։ Կառավարությունն անցավ այդ շեմը ու հենց մտահոգիչ այդ տվյալն են շեշտում և Կենտրոնական բանկի նախագահը և Հաշվեքնիչ պալատի ղեկավարը։ Կառավարության պարտքի բերը հնայի նկատմամբ էապես մոտ 13.5%-ով ավելացել է և կազմել 63.5%։ Հատելով հարկաբյուջետային կանոններով սահմանված 60% շեմային ցուցանիշը։ Տվյալներով մտահոգված Հաշվեքնիչ պալատի նախագահն առաջարկել է ծրագիր մշակել ու դրանով սկսել նվազեցնել պարտք հնացուցանիշը։ Լևոն Յոլյանը պնդում է, որ պետական պարտքի կառավարման հարցը պահելու է ուշադրության կենտրոնում, հատկապես որ իրենց առաջարկների մի մասը չի կատարվել։ Դերևս արկային կատարման ընթացքում գտնվող, ինչպես նաև չկատարված առաջարկություններ, որոնց վերաբերյալ Հաշվեքնիչ պալատը կիրականացնի հետզգողություն և արդյունքները կներկայացնի հանրությանը և ազգային ժողովին։ Բայց այդքանով մտահոգիչ տվյալները չեն ավարտվում։ Պարզվում է պետական մարմինների կեսում աուդիտ չի իրականացվել։ Չի կատարվել 67.5 միլիարդի 110 ծրագիր, որովհետև դրանց համար ուղղակի չի վճարվել։ Կառավարությունը նաև օրենքով չնախատեսված 17 միջոցառում էր ավելացրել 1.5 միլիարդ դրամի, բայց դրանց համար չի վճարել։ 68 միջոցառումների փաստացի կատարողականը ճշտված ծրագրի նկատմամբ կազմել է 50%-ից ցածր, առաջացնելով տարեկան ճշտված ծրագրի նկատմամբ 24.6 միլիարդ դրամի շեղում։ Պետական գնումների ոլորտում Լևոն Յոլյանի ուսումնասիրությամբ տնտեսում չի եղել։ Կատարված գնումների գրեթե կեսն էլ արվել է մեկ անձից։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։